Mr. Line, Hamov Jur, Pat Makanah Puritz. Բարև ձեզ, պարոն Մարգարյան, շնորհակալ եմ համաձայնեցիք միացին ամբողջ շաբաթը, եւ երևի սկսենք այս հարցից. Երեք դաշտակցության գրասենյակում խոզարկություններ էին, այս մարդիկ պնդում են, որ իրենք վախեր չունեն, ոչինչից չեն վախենում, բայց ինչ որ տերորիստներ են փնտրում իրենց պատկերացումների, մարդկանց են բերման ենթարկում, մարդկանց են փորձում ահաբեկել, հանրային մարդկանց մասնավորապես, եւ մասնավորապես Ցիրախում դաշնակցությունն է։ Խնդրեմ ձեր գնահատականը։ Շնորհակալ եմ, հայ ժամ տրամադրեցիք։ Այո, ինչպես արդեն եթե հետևել եք, գիտեմ, որ բոլորը Երևանից ցիրախավորված կերպով այս իշխանությունները գնացել են դաշնակցության հետևից, փորձել են, այդպես ասած, տարբեր մարզերի գրասենյակները խոզարկության ենթարկել, կալանավորվածներ կան, եւ կարծում եմ նպատակը շատ պարզ է։ Առաջին օրվանից եթե նայենք շարժման, նախնին շարժումների պես այս շարժման հիմքում էլ դաշնակցությունն է գտնվում ինչ որ չափով, դա արդեն շատ պարզ է, ասենք այդպես որ չխնդիր չկա, որովհետեւ դերերով իր փորձառությունից 134 ամյա պայքարի, բնականաբար նաև իր ռեսուրսից, որ ունի պայքարի, շատ բնական է ցանկացած շարժման ակունքներում ինչ որտեղ նաև դաշակցություն է դնում։ Եվ իշխանությունները հիմնականում վախ ունեն իր սարսափ ունեն դրանից, եւ թիրախավորված կերպով կարծում եմ հիմա գնացել են հենց այդ շարժման հետևից, որովհետեւ կարծում եմ, եթե ինչ-որ գործնական քայլեր կարելի ընդհանրել այս շարժումից, դա հենց գալիս է դաշնակցությունից, եւ այս իշխանությունների դա վախն ու սարսափն է ցույց տալիս, ու նաեւ ապացուցում է մի շատ կարեւոր հանգամանք, այն որ իրենք հավակնում են տեղ-տեղ նստելով, որ այս շարժումը մարել է կամ շարժումը այլևս գոյություն չունի, փակուղի են մտել, որ չէ բան անելիք չունեն, իրենց այս վախերը, որ գնում են մարդկանց հետևից, կալանավորում են, փորձում են բանտերում պահել, կալանքի տակ պահել, խոսում են դրա հակարակի մասին, այսինքն ընդհանրապես հակարակն է, եւ ցույց է տալիս, որ այս շարժումը թեև գուցե այդպես հրապարակային այս պահին ժամանակավորապես այդպես մի թե կարելի ասել դադար առել, ինչ որ նախկի շապատների նման չի, բայց իր ներքին շերտում այս շարժումը նույնությամբ նույն թափով շարունակվում է, եւ դա բնականաբար թակուն չի մնում իշխանությունների հայացքից, եւ նրանք փորձում են ամեն կերպ կանխել նոր թափը, որ պետք է այս շարժումը ստանա։ Եվ ես կարծում եմ այս ռեպրեսիաները, որ կան, այս կալանավորումները կան, հենց այդ ուղղությամբ են տանում, բայց սա այն ոլորտն է, որ կարծում եմ իսկ խորհուրդ տամ իշխանություններին չմտնել, դաշնակցության հետևից շատ են գնացել պատմության մեջ, վերջինը, եթե չհիշեք, 90-ական թվականների սկզբին Լևոն Տեր-Պետրոսյանը գնաց, բայց տեսանք, թե վերջում հաղթողը ով դուրս եկավ, եւ կարծում եմ դա պետք է խրատ լինի իրենց համար, իրենց, այսպես ասած, հոգեորից խրատ վերցնեն, հասկանան ինչ տեղը եղել ունեցավ։ Հավանաբար այսօրվա արդյունքն է նույնն է լինելու, այսինքն իրենք ոչ արդյունք չեն քաղելու, ընդհակառակը ավելի, այսպես ասած, պատճառ են դառնալու պորտկումի, եւ այդ պորտկումը ավելի մոտալուտ են դարձնում իրենց դեմ։ Անցած շաբաթ եւ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում էր, եւ ազգային ժողովը շրջափակված էր ոստիկանական զորքերով, դուք վստահ եմ, թե քուսերվիս տեսակ, թե ինչ տեղի ունեցավ։ Ըստ էության Արյունը թափվեց մարդկանցից մեկի ցուցանից, մեկի դաստակը կտրվեց, ծեծ ու ջարդ, սարսափելի կադրեր։ Նիկոլ Փաշինյանն էր ազգային ժողովում ասաց, որ ոստիկանները գործել են պրոֆեսիոնալ, եւ հրահանգ տվեց, որ շարունակեն նույն ոգով։ Կխնդրեմ ջարդերին անդրադառնալ եւ հետո նաեւ Փաշինյանի այդ հայտարարությունների։ Ասեմ, կադրերը բոլորս տեսել ենք, ինչ որ տեղին էլ բոլորս նկատել ենք, հիմնականում խաղաղ ցույց ա եղել, որը սադրանքների բերումով գնացել է տայլաբախման, եւ տեսանք Նիկոլ Փաշինյանի ոճը, որը ազգային ժողովուն կար, շատ հստակ կերպով ինքն էր սադրում ամեն ինչ, թե փորձում են հակառակը ձևացնել, բայց հիմնական սադրիչը Նիկոլ Փաշինյանն էր, իր թիմակիցներին, եւ դա ի դեպ այդ օրը չէ, նախկին օրերից, եթե հիշեք, արդեն ազգային ժողովում իրենց խոսելա ոճով, բառապաշարով, որ օգտագործում էին արդեն գուցե շապատներից առաջվանից Բագրատ Սրբազանին դեմ, շարժման դեմ, արդեն իսկ իրենք փորձում էին ինչ-որ կերպով իրավիճակը լարել, տանել տեղ, որտեղ գիտեին վերջնաշով միտեղ ժողովրդին իարդները տեղի են տալու, եւ փորձելու են, այսպես ասած, պատասխաններ կամ հակադարձել այդ ամեն ինչին, որ իրենց հասցեին հնչեցվում, եւ դրանք դրանից օգտվելու են, այսպես ոստիկանական քայլերի դիմելու, բռնարարքների դիմելու, հետո դրանք փորձել են, ինչպես արդեն տեսակ, արդարացնել։ Բայց կարծում եմ, կադրերը, այդ տեսարանները, որոնք կային, շատ խոսուն են, բոլորս տեսել ենք ինչ է կատարվել, եւ շատ փորձագետներ, նույնիսկ ասենք հենց պետակ Նիկոլական շրջանակներ, պետական պետության մոտի կանգնած շրջանակներ, ասենք իր Դանիել Յունանիսյանի այդ կառույցը, որ ունի իրազե քաղաքացիների այդպես բանը, նրանք են նույնիսկ եկան ասացին, որ այդ ոստիկանական միջոցները, որոնք կիրառվել են, անօրինական են եղել, անթույլատրի է եղել այդ, այդպես ասած, հեռավորություններից այդ նախնակներ նետելը, եւ բնականաբար դա թույլատրելի չէ։ Հունիսի 3-ին էլ, եթե հիշեք, 2020
երկու թվականի դա կիրառեցին, ես ինքս վկայ մերը տեսել եմ, ուղղակիորեն առանց որից պատճառի սկսեցին կրակել այդ տղլակները, միար կենական մի սխալմամբ գցեցին այդ ոստիկանության մեջ, եթե հիշեք այդ 22 թվականին հունիսի 3-օրին, բայց անցած օրերի այդ իրադարձությունները շատ հստակ կերպով ուղղություն ուղղված էր դեպի ժողովուրդը, և ես կարծում եմ ոչ միայն նպատակ կար, այդպես ասած, այդ միջոցներից օգտվելու ժողովրդին վախի սարսափից ցրելու համար, այլ ուղղակիորեն վնասելու, կարծում եմ նպատակ կար, քանի որ դա ուղղակիորեն նետել էին ժողովրդի շարքերի մեջ։ Սա ուղղակիորեն կարծում եմ խոսում է հենց նաև այս իշխանությունների վախերի մասին, այն իշխանություններն են դիմում ոստիկանական նման միջոցների, ովքեր ունեն շատ լուրջ վախեր։ Եվ հետարքիրը, որ այս բաները ոստիկանության դեմ, այսպես ասած, ժողովրդի այդ ցույցը խաղաղ է համարում, ոստիկանության քայլերը արդարացնում է Նիկոլ Փաշինյանը, այն պայմաններում, եթե մի քիչ մենք հետ գնանք 2008 թվականի իրադարձություններին, տեսնենք, որ ինքը ճիշտ հակառակ կողմ էր կանգնած, ցուցարարների մեջ էր կանգնած, եւ հիշում ենք, թե ինչպես էր իր հոգին փառավորվում ոստիկաններին ծեծելով, եւ այն օրը կարծես այդ ամենի ցույցատրված էր իրենց ժողովրդի մեջից կրակում էին ոստիկանների վրա, ամեն տեսակ քայլեր թույլատրված էր, այն ժամանակ ոստիկանությունն էր մեղավոր, չպետք է նման միջոցներ կիրառել, բայց հիմա ինքը երբ հաջորդ մյուս կողմում է կանգնած որպես իշխանություն է գտնվում, արդեն ոստիկանություն իրավունք ունի ամեն քայլի դիմելու։ Ես չեմ կասկածում, եթե Նիկոլ Փաշինյանը գնալու է ցանկացած քայլը, իրենք ամեն գնով փորձելու են իրենց իշխանությունը պահել, նույնիսկ եթե արյուն թափելու գնով է լինի, Նիկոլի իշխանությունը փորձելու է պահել, եւ այդ աթոր այդքան հեշտությամբ չի հանձնելու։ Ավելի ցավալին այն լրությունն է, որ միջազգային հանրությունն է այսօր պահում այս իրադարձությունների կապակցությամբ, դա շատ ամենացավալի կողմն է այս իրադարձությունների, եթե ասենք նախկին իշխանությունների օրոք։ Ես կուզենայի ԿԱՄՆ դեսպանության արձագանքին անդրադառնալ։ Ըստ էության Ռուսաստանից որևէ արձագանք սպասել պետք չի, որտեղ իրենք այդպես երբևէ ժողովրդավարություններով չեն կերակրել հասարակություններին, բայց Միացյալ Նահանգների դեսպանության արձագանքին եմ խնդրում անդրադառնալ նաև։ Իմ համար անընդունելի է, որպես ասենք, Միացյալ Նահանգների հարկատու, ով հարկեր են վճարում եւ այդ դեսպանությունը իմ հարկերի միջոցով Հայաստանում աշխատում, իրականությամբ այդ մոտեցում, որ իրենք ցուցաբերել են, իմ կողմից ընդունելի չի եւ արդարացուցիչ բան այդտեղ որից է կերպով չկա, որտեղ շատ պարզ է ինչ է տեղի ունեցել։ Եվ շատ պարզ կարծում եմ հայտ է, որ ամեն կերպ Նիկոլի իշխանությունը պահպանելու խնդիր կա այստեղ դրված, եւ դա ցավոք սրտի Նիկոլին նաեւ դու խատարի մի տեսակ գնալու մինչեւ վեր ունիսկ արյուն թափելու, որտեղ վստահ է, որ մյուս կողմից իրեն չեն դատապարտելու։ Ես սա է ուզում ասել, որ նախկին իշխանությունների օրոք, եթե այս ամբողջի, ես չի գիտեմ, 1/10-ը, եթե տեղի ունենային, ամբողջ այդ հասարակական կառույցները, միջազգային հանրությունը սկսելու էր բողոքի ձայն բարձրացնել, ինչպես այդ էլեկտրիկ Երևանի ժամանակ միայն ջրցաներով ջուր էին պահել ժողովրդի վրա, ինչպեսի հակազդեցություն ունեցավ միջազգային հանրության կողմից, բայց հիմա տեսնենք ժողովրդի վրա ուղղակի կրակում են, ինչը աննախընթաց երևույթ է, ամենաբիրտ միջոցներն են կիրառում, բայց որից է, այդպես ասած, արձագանք մյուս կողմից չկա։ Մյուս ուրիշ երկրներում էլ ոստիկանությունը ժողովրդին ծրելու համար նման միջոցներ գուցե կիրառում, ասենք այս Միացյալ Նահանգներում կամ ասենք Եվրոպայում, բայց այդ այն դեպքում, երբ ժողովուրդը գնում է ինչ-որ բան ճարտելու, այդպես խուլիգանության է գնում, հանրային գույքն է ոչնչացնում, մարդկանց խանութների վրա են հարձակվում, օրինակ Միացյալ Նահանգներում 2-3 տարի առաջ եղավ, ես ինքս էլ այն ժամանակ, ասենք ոստիկանությունը սկսեց բիրտ ուշ կիրառել, երբ արդեն այդ մարդիկ խանութներ էին ջարդում, ավերում էին, ասենք Լոս Անջելեսի որոշ թաղերում կարելի են ավերված այդ վիճակի մեջ էին, այդ դեպքում էր, որ միայն ոստիկանությունը թույլատրված էր գնալ այդ կարգի բիրտ միջոցների, բայց սովորական քաղաքացիների հանդեպ նման բիրտ ուշ կիրառել անթույլատրելի է, եւ ես կարծում եմ սա միջազգային հանրության բացարձակ, այդպես ասած, ցախողումն է ժողովրդավարության հարցում։ Եթե չեմ սխալվում, այս օրերի ընթացքում ինչ որ ժողովրդավարության այդպես համաժողով էլ է գումարվում Միացյալ Նահանգների պետ դեպարտմենտի աջակցությամբ Երևանում, չգիտեմ, հավանաբար այսօր կամ երեք պետք է եղած լինի, շատ դժբախտաբար որից հարցական վստահ են, որ չի լինելու, բայց մեր կարծում եմ մեր պարտականությունն է նաև մեր սփյուռքից, որպեսզի կարողանանք այս հարցը բարձրացնենք եւ հաստենք ուղղակիորեն շատ հստակ, այդպես ասած, ձևակերպումների եւ արձագանքի իշխանությունների այս քայլերի կապակցությամբ։ Ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իր սխալն է եղել, որ դեռ 2018-ին չի ասել, ինչպես իրենք են ասում, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանն է։ Խնդրեմ իր այս հայտարարության անդրադառնակ։
Իհարկե ինքը իր գործով դա արդեն ապացուցել էր 2018 թվականից, բոլորս էլ գիտենք, թե ինչու է ինքը եկել եւ ինչ քաղաքից է հետապնդում, իր հայտարարությունները, այդպես ասած, մեկը մեջ շատ բարձ էր դարձնում, որ այդ հայտարարությունները, որոնք գնում է, այդպես ասած, սիրալիր վերաբերվում է Արցախում, հայտարարություններ անում, դրանք բոլորը կեղծ են, ժամանակավոր են եւ իրական իր դեմ իրականության մեջ 2020 թվականից հետո էր բացահայտել։ Ես կարծում եմ հիմա մենք անկեղծ Նիկոլին ենք տեսնում, այսինքն Նիկոլ, որ իրապես ինչ որ մտածում արդեն ասում է, եւ միայն ազգային ժողովի հայտարարությունը չէ, եթե երեք, եթե չեմ սխալվում, կապանում էր ելույթ ունեցել այսօր կարդացի, այնտեղ էլ շատ ուղղակի կերպով արդեն իսկ արցախյան գոյամարտը ինչ որ հանգամանքներ ասում, նման ձևակերպում արել, որ ինչ որ հանգամանքների պատճառով մեր վզից պարան էին կապել, հիմա մենք այդ պարանը բացել ենք եւ թեև պարտություն էր պատերազմը, բայց հաղթանակ այդ պարանից ձերբազատվել ենք, այդ պարանը փաթել էին մեր վզի, որ մենք չկարողանանք զարգանանք Հայաստանի խնդիրներով չզբաղվի։ Այս մարդուս ուղղակիորեն մտածողությունն է, ինչ որ նաեւ իր արցականքը ժամանակին գտել է իր գրքի մեջ, իր հոդվածների մեջ, որ տպագրում էր իր թերթերում, եւ ուղղակիորեն անկեղծացել է, եւ կարծում եմ սա ուղղակիորեն նաեւ դավաճանության մասնախոսում, որտեղ մարդ, ով եկել է իշխանության Արցախը, այսպես ասած, դոժուկներ տալով Արցախի երաշխավոր լինելու համար, կարդում էր, կոչում էր Արցախը Հայաստանը եւ վեր գնում էր Շուշիում, իշխանական շուշ բարեր բարում եւ նմանատիպ հայտարարություններ էր անում, հիմա միանգամից փորձում է հայտարարել, որ չէ, հակառակն է եղել, Արցախը Ադրբեջանը եղել հենց սկզբից, ինքը ճիշտ բախտաբար չի հայտարարել, երանի որ այդ սուտ հայտարարած լիներ։ Մարդու ստախոսությունն է ճիշտ դալիս, ինչ ասեմ, կարծում եմ ինքը իր խոսքով շատ հստակ կերպով ապացուցում է, որ ստախոս է, որտեղ Նիկոլ Փաշինյանի 2018 թվականից ու 2020 թվականի հայտարարությունները եւ այսօրվա հայտարարությունները 180 այսպես աստիճանով իրարից տարբերվում են։ Վերջնաշվում մեկ Նիկոլը սուտ ասխոս է, կամ Էնովա Նիկոլն է սուտ խոսում, կամ այսօրվա Նիկոլն է սուտ խոսում, ամեն դեպքում Նիկոլը ստախոս է, հիմա ինքը կարող ընտրել, որ որ ժամանակ է սուտ խոսել, դա արդեն իր իմանալիք է, բայց իրականության մեջ բան չի փոխվում, որ այս մարդը միատ մեծ ստախոս է եւ իր ստերով ամբողջ ժամանակ մեզ կերակրել։ Ազգային ժողովում նաև իրենց պահվածքը աչքի ընկան Ալեն Սիմոնյանը, մասնավորապես տեսակ գեներալ Սեյրան Օհանյանի նկատմամբ իր պահվածքը։ Ես կխնդրեմ դուք իր կեցվածքին, պահվածքին, իր հայտարարություններին անդրադառնաք, այնուհետև այն Արտուր Հովանեսյանը, որը սպառնում էր, որ եթե չեմ սխալվում, այդ Գաղազանի ականջը կկտրի, եթե չեմ սխալվում, բայց ամեն դեպքում սպառնալիքներ հնչեցնում է, խնդրեմ, ԿՊԱԿ-ների այս լեկտի հայտարարությունները ինչի դրսևորում են։ Այդ մարդիկ դուրս նորություն չի, բոլորս այդ մարդկան ճանաչում ենք, ով ավելի շատ բարձր ձայնով է առաջա ուզում գործածել բաղավոր, կացում արդեն պարզ է, թե ով է այդ։ Ես իսկապես գնահատում եմ գեներալ Սեյրան Օհանյանի համբերատարությունը, որտեղ ով իր տեղը լինել, նյարդեր տեղի էր տալու, անվազագույնը մի հատ բրունցք էր, որ պետք է իշներ Ալեն Սիմոնյանի դեպքին այդ այդպես լկտի պահվածքի պատճառով, բայց վերջնաշով այն մարդը, որպես գեներալ, իրան պահեց գեներալի դիրքերով եւ իմացա, որ նման, այսպես ասած, ապուշների հետ հավասարվելը գուցե իր պարզ մակարդակի չի եւ իջավ ամբիոնից, բայց այդ մարդը կարծեմ իրենց մակարդակն են ցույց տալիս եւ միայն, այսպես ասած, 1-2-ը չեն, եթե նայեք, այդ դրանք որ գալիս են, կանում են ամբիոնի հետ, խոսում են Վագն Ալեքսանյան, մյուսները, ամեն օր նույնն են կրկնում, գիտեք, այնքան ծիծաղերիա դարձել էս մարդկանց հայտարարությունները, նույն բանը կրկնում են ամբիոնից ազգային ժողովի, հետո գնում են Facebook-ով են գրում, հետո Civic-ի հետ եւում են նույն բաներն ասում։ Գիտակի ժողովուրդը կարծեմ հասկանում է իրականությունը ինչպես է, հուսով եմ, որ մեր ժողովուրդը հասկանա, այսինքն ինչ ասեմ, այս մարդիկ իրենց են բացահայտում, իրենց լկտիությունը եւ իրենց մակարդակն են ցույց տալիս նմանատիպ հայտարարություններով։ Գալով սրբազան պայքարին, պարոն Մարգարյան, գիտեք, որ հիմա վերադասավորումներ են տեղի ունենալու, բայց կա նաև այսպիսի տեսակետ, որ ինքը սրբազանը պետք է այլևս շեշտադրումները փոխի պայքարի նոր փուլ մտնելու ժամանակ, խնդրեմ ձեր գնահատականը, ձեր տեսակետը։ Բայց Սրբազան ինքն ասել է, որ շարժումը վերածավորվելու ընթացքի մեջ է, ես ուզում եմ տեսել վաղը հիմնականում ինչ է կատարվելու, իհարկե չեմ սպասում, որ ասենք հունիսի 17-ին ԿՊԱԿ-ն պատգամավորները գալու են եւ այդ նիստը գումարվելու է, շատ բարձր է, որ այդ նիստը չի լինելու վաղը, կարծում եմ որիցը մեկը չի կասկածվում, բայց կարևորը ժողովրդի ներկայությունը, քանի որ դրանից շատ բան է կախված, այդ ժողովրդի ներկայությունը եւ նրանց բացակայությունը մեզ շատ բան է տալու։ Բագրատ Սպազանին խոսել է շարժումը վերաձևավորելու մասին, պիտի սպասենք գնահատականները, տեսնենք դրանից հետո տանք, թե ինչպես ուզում վերաձևավորվել այս շարժումը, բայց ինչպես ինքն էլ շեշտեց, այս շարժումը չի մարելու, կա խոքևոր շարժում է, դրա ակունքը գտնվում է մեր բոլորի
հոգու մեջ եւ պետք է նույնությամբ շարունակվի։ Հիմա այն փուլը, որ մենք անցածրանք, մեկ փուլն էր այս պայքարի ոգևորությամբ բոլորս հետևեցինք, բայց չեմ կարծում, որ դա, այդպես ասած, կարելի ասել, որ այդ փուլով ամեն ինչ արդեն իսկ ավարտված է, որտեղ ինչպես ինքն էլ ասեց Բակրատ Շփազանը, վեճնանպատակը մնում է նույնը եւ այդ նպատակին ամեն գնում ենք պետք է փորձենք հասնել։ Հիմա 4 օրվա մեջ չեղավ երկարատևի վրա կամ ինչ-որ ժամանակահատվածում պետք է փորձենք հնարավորություն ստեղծենք դրան հասնելու համար։ Նաև չպետք է մոռանանք, որ այդ շարժման հաջողությունը միայն Բալգրատ Սրբազանից կախված չէ, նաև ժողովրդից է կախված, նաև մեզանից է կախված, բոլորի աջակցությունից է կախված, եւ բոլորս ձեր-ձերքի տալով է, որ կարող ենք այս շարժումը տեղ հասցնել, եւ պետք է նաեւ հասկանալ, որ այնպես էլ չի, որ Նիկոլ Փաշինյանը ձերքերը ծալածտելու է կամ իր շրջապատը կամ արդիկ ովքեր աջակցում են Նիկոլին, թողնելով այդքան հեշտ Նիկոլը, ինչպես ասած, իր դիրքերը լքի եւ հեռանա։ Նրանք է բնականաբար փորձելու են ամեն կերպ այս շարժումը փծնել մակուղի, փակուղի մցնել, ինչպես ասած, ցախողման տանել այս շարժումը, հիաստապություն ստեղծել ժողովրդի մոտ։ Պետք է ամեն կերպ փորձ անել, որպեսզի այդ փուլի մեջ չմտնենք, այսինքն այդ փակուղին չմտնենք, եւ դա կարծում եմ մի տեսակ կախված է նաեւ հենց այս շարժման առաջնությունից։ Սկզբի օրվանից իրենք ցույց են տվել, որ անկեղծ են ժողովրդի հետ, շատ անկեղծ են խոսում, խնդիրներ եթե կա բոլորը դնում են այդ անկեղծությունը Բակրատ Շփազանը սկսեց հենց իրենից, այդ երկարակցության հարցը, թե ինքը գուցե կարող էր թաքցնել, այդպես չխոսել մինչև այդ օփթոներ Երևան գալ, կամ ասենք էսիշ գիտեմ, ինչ որ պատճառներ գտնեն, որ ինքը չի դիմել, իրեն տվել են, դե գիտեք, կարելի էր ինչ որ հնարքներ գտնել, բայց ինքը անկեղծորեն եկավ այդ հարցը ժողովրդի առջև չդրեց, եւ սա ցույց է տալիս անկեղծության մասին, եւ ես կարծում եմ, որ այս շարժումը պետք է բոլոր հանգամանքների մասին անկեղծ լինի, եթե որոշակի խնդիրներ կան ժողովրդի մոտ, հարցումներ առաջանում այս շարժման տարբեր փուլերի մասին, շարժումը պիտի փորձի առաջնորդները անկեղծորեն ժողովրդի հետ շփվեն, պատասխան տան, դա կօգնի, որպեսզի ժողովուրդը ավելի շատ կա, ավելի շատ մասնակցի եւ լինի այս շարժման կողքին։ Ես հիմա պիտի սպասենք, պետք է անկեղծ լինենք, տեսեք, այն պահին, երբ սկսեցին ոստիկանները այդ լուսաձայնային նռնակները կիրառել, մարդիկ էլ ավելի մեծ թափով էին առաջ գնում, այսինքն փորձել մարդկանց վախեցնել, դա չհաջողվեց իրենց կողմից, մարդիկ գիտակից են, մարդիկ այլևս պայքարի մեջ են, երբ ասում եմ, արդյոք պետք է Սրբազանը շեշտադրումները փոխի, դուք դա ո՞նց եք պատկերացնում, որովհետև նաև մարդիկ հիմա հետևում են Սրբազանի խոսքին եւ իրենից են այլևս սպասում հաջորդիվ ինչ է լինելու։ Այդ վախը, գիտեք, այդ երբ իշխանությունները ոստիկանական այդ բռնությունների դիմում են, այդ ոստիկանական բռնություններով դու մեկ անգամ կարող ես ժողովրդին վախեցնել, բայց արդեն դրանով կկնվելուց հետո ժողովրդի մի տեսակ վախն էլ ոչ միայն, այսպես ասած, բռնվում, այլ ժողովուրդ այլևս չի վախենում, այլ հնարքներ է գտում դրան դրամադրելու համար եւ ավելի, այսպես ասած, ըմբոստացած է դուրս գալի։ Ես կարծում եմ իշխանությունների սխալն էր, որ գնացին այդ քայլին, նրանք չպետք է այդ քայլին գնային, եւ այդ քայլին գնալով հիմա արդ են ստեղծել, որպեսզի ժողովրդը կարողանա նորից, այսպես ասած, քայլերի դիմ։ Ես համաձայն եմ ձեզ հետ, այո, որ ժողովրդի մոտ այդ, այսպես ասած, շարժման այդ տեմպը գոյություն ունի, բայց վերջնասում նաև պետք է նկատեմ, որ մեր ռեսուրսը հենց այսքան է, իսկ ասում Բագրատ Սրբազանը փորձում է ամենալավ եւ հնարավոր ձևը գտնի հաջողության հասնելու համար, այս շեշտադրումներ փոխելը, հիմա պայքարի մեթոդը գուցե փոխելու մասին են խոսում, ինքը ինչպես պետք է կարողանանք պայքարը ձևակերպել այս ռեսուրսով, որ հիմա ունենք, այս իշխանությամբ, որ ունենք, եւ այս ցավանադրությամբ, այս օրինական լծակներով, որ կա, ինչպես կարելի է նպատակին հասնել։ Ես կարծում եմ Բագրատ Սրբազանի խոսքը, որ ասում է շեշտադրումները փոխել կամ վերաձևավորել շարժումը, հենց դրա հետ է կապված, այսինքն տեսնեն մեր ունեցածը, մեր լծակները, որ մեր ձեռքում կա, հնարավորությունները, որ ունենք, եւ ըստ դրա էլ ձևակերպել, այսինքն շարժման հաջորդ ընթացքը, որպեսզի մենք կարողանանք ավելի շուտ հաջողության հասնել։ Գիտեք, եթե մենք փորձում ենք, այսպես ասած, շատ ռադիկալ քայլերի մասին ենք մտածում, այս այդ ռադիկալ քայլերին գնալու համար պատրաստ մեծ ժողովուրդ ունենք, դա մեզի որիսե բան չի տալու, պետք է կարողանա, ասենք, ռեսուրսը պետք է պատրաստ լինի, այդ ռեսուրսի ավազան դու պիտի քո, այսպես ասած, աշխատանքի ընթացքը պլանավորես, եւ ես կարծում դա է ուզում անել Բակրատ Շփազանը։ Նորից վերադառնալով ոստիկանության կողմից ջարդին, ի՞նչ ունեք ասելու ոստիկանապետին, ի՞նչ ունեք ասելու այն Արամ Հովանեսյանին, որը շարունակում է Սրբազանի հետ իր լեզվամտատողությամբ լկտի ձևով խոսել, խնդրեմ։ Գիտեք, խնդիրը մի քիչ տարբեր է, գիտեք, նույն այդ անձի անունը, որ տվեցի 2018 թվականին է կանգնացել ոստիկանության շարքերում, նույնպես այդ ժամանակ էլ ինքը Նիկոլի է, մյուս կողմ Նիկոլես Պեկովը, ինքը մյուս կողմ է կանգնած, իշխանություն էր պահում, բայց այն իշխանությունը Արցախը չէր անձնել,
այն իշխանությունները, այսպես ասած, մեր ամբողջ արժանապատվությունը արձականի տակ չէին տարել, այն իշխանությունները, այսպես ասած, այսօրվա նման մեր պետականությունը կործանման սեմին չէին կանգնեցել։ Հիմա իրավիճակը լրիվորեն տարբեր է։ Այն ժամանակ իրենք պաշտպանում էին մեկ իշխանության, որ ինչ-որ կերպով ժողովրդի ձայներ է լինել, ընտրություններով եկել էր իշխանության, հիմա ժողովրդի մեկ հատվածը չէր հավանում, գուցե կոռուպցիա կար, խնդիրներ կային, դա մի քիչ հասկանալի է։ Բայց հիմա իրավիճակը այն է, որ ոստիկանությունը կանգնած է մեկ իշխանության կողքին, ով մեղադրվում է լուրջ դավաճանության մեջ, երկիրը հանձնելու մեջ, սահմանները, այդպես ասած, բաց թողնելու մեջ։ Տեսնում ենք, մի կիլոմետր Հայաստանի տարածքներից հանձնում է, հակասահմանադրական քայլերի է գնում։ Այս իշխանությունը, որ այսօր կա, լրիվորեն իր որակով, մակարդակով այն նախկին իշխանություններից տարբեր է, այսինքն ոստիկանությունը, որ գուցե պարտականությունից ելնելով, իրենց օրինական պարտականությունից ելնելով, իշխանությունը նրանք ոչ իքեն ստանում, որ կարգը պահեր իշխանությունը, այդպես ասած, անվտանգությունը երաշխավորեն իշխանությանը, այն ժամանակ գուցե մի կերպ դա արդարացվում էր ոստիկանության արարքները, որոնք գուցե հետո ցույց տային, բայց հիմա այս մարդիկ կանգնած են իրականության մեջ դավաճանների կողքին, պաշտպանում են մարդկանց, ովքեր հայրենիքն են հանձնում, և դա ուղղակիորեն հակասության մեջ է այն երդումի հետ, որ իրենք որպես ոստիկան գուցե տալիս են այս տարայության մեջ մտնելու, որ հայրենիքը պաշտպանելու այդպես համար են իրենք այդ աշխատավարձ տանում, հայրենիքը պաշտպանելու համար են կանգնում, ես իրենց ասում եմ, որտեղ հասկանան, որ լրիվորեն տարբեր, այսինքն այն բանը, որ Նիկոլն է ուզում իրենց հրամցնել, որ իրենք ծառայում են իշխանության, հիմա ինքնը իրեն են ծառայում, վաղ ուրիշ եղավ, ուրիշի մի ծառայեն, ուղղակիորեն այդպես չի, իրենք հիմա ծառայում են դավաճանների, իրենք հիմա ծառայում են և փորձում են ամեն կերպ իշխանության պահել մարդկանց, որոնք 5000 երիտասարդների տարել են, զոհել են, ինչպես Նիկոլն ասում, հանուն ոչինչի պարզապես, քանի որ սկզբից իրենք էլ գիտեն, որ այդ Արցախը համոզված է, որ Արցախը Ադրբեջան է, բայց հիմա չգիտես ինչու 5002 տարանի վիդեո նաև հենց ոստիկանության ուժերից տարեցին, այդտեղ զոհեցին բոլորս ու ավերեցին բոլորին, հանուն ոչինչի։ Կարծում եմ պետք է հասկանան, որ իրենք հիմա ումին են պաշտպանում և որ կողմում են կանգնած։ Իրավիճակը այս մի քիչ շատ դուրբ կետ է, կարծում եմ դա կգիտակցեն մեր ոստիկանության ուժերը և հաջորդ անգամ կորոշեն, որտեղ պետք է կանգնեն, այսինքն որ կողմում պետք է իրենց տեղը լինի, կանգնեն դավաճան իշխանությունների կողքին, այդպես այն երթումը, որ տվել են, դա խախտեն, թե կանգնեն ժողովրդի կողքին։ Շնորհակալություն, պան Մարգարյան, որ համաձայնեցիք այս զրույցին։